չեմ կարողանում հասկանալ այն մարդկանց, ովքեր փորձում են ամեն կերպ գործող իշխանությունների այս կամ այն վրիպումը, այս կամ այն ակնհայտ թերացումը սխալ հաշվարկը տեսնելով, դրան հղում անելով, ամեն կերպ կարճած մնալ իրենց աթոռներից եւ իրենց հրճակել ժողովրդավարության բաստիոն։ Ես այդ տեսակետը չեմ կիսում, այդ մարդիկ պետք է գնային, բայց միևնույն ժամանակ, եթե այդ մարդիկ կարճած են մնում իրենց աթոռներին, դա եւս պատճառ չէ, առիթ չէ, որ իշխանությունները նախաձեռնեն հանրաքվե, որը իր կատարողական պրոցեսուալ առումով շատ խոցելի դրույթներ է պարունակում։ Առաջինը այն, որ չի ստացել պետաիրավական հանձնաժողովի, ազգային ժողովի պետաիրավական հարցերով հանձնաժողովի դրական եզրակացությունը, ինչպես նաև ըստ սահմանադրության չի ստացել սահմանադրական դատարանի եզրակացությունը։ Օրվա հարցը՝ տարբեր տեսանկյուններից առանց անկյունների սեղանին։ Սա խոսքի իրավունքն է, ես Շավարժ Գևորգյանն եմ, եթե ուզում եք բաժանորդագրվել YouTube-յան մեր ալիքին, հղումը էկրանին է։